Վերջին օրերին սոցցանցերում տարածվող լուրը թե Արցախ այցելելն անվտանգ չէ, իրականությունը չի համապատասխանում։ Մուտք գործելու կարգում որոշ փոփոխություններ են կատարվել քաղաքացիների անվտանգությունն ապահովելու համար։ Ցանկանում եմ ուղղակի մեկ անգամ եւս շեշտել, որ դա քյուր ինֆորմացիա է։ Ես կխնդրեմ, որպեսզի հետևեն պաշտոնական ինֆորմացիային։ Մուտք գործելու կարգն էապես չի փոխվել։ Փոփոխությունները վերաբերում են օտարերկրյա պետությունների քաղաքացիներին եւ այն սփյուռքահայերին, որոնք Հայաստանի քաղաքացի չեն։ Արցախ այցելելու համար նրանք նախապես պետք է դիմեն Արցախի արտաքին գործերի նախարարություն մուտք գործելու թույլտվություն ստանալու համար։ Թույլտվությունը միանշանակ, ինչպես նախկինում, այնպես էլ այժմ տալիս արտաքին գործերի նախարարությունը Արցախի։ Վիզաները դրամադրում ենք մենք ներկայացուցիչությունը Երևանում։ Արտաքին գործերի նախարարությունը Արցախի պարզապես տեղեկացնում է խաղապահներին այցելել ցանկացող քաղաքացիների մասին։ Հայաստանի քաղաքացիություն չունեցող սփյուռքահայերի և օտարերկրացիների համար գործում է վիզային ռեժիմը։ Վիզաները կտրամադրվեն 3-ից 4 օրում։ Ռուսաստանի քաղաքացիների համար վիզային ռեժիմ չկա։ Արցախ այցելելու համար նրանց տրամադրվում է գրանցման թերթիկ։ Հայաստանի քաղաքացիների համար մուտքն ազատ է։